Քննարկում ենք հարց համար 20-ը Հայաստանի Հանրապետության կառավարության 2021 թվականի հուլիսի 29-ի համար 1246-ա որոշմամբ հավանության արժանացած ներդրումային ծրագրի իրականացման փուլերի ժամանակացույցի մասին պայմանագրի ձևը հաստատելու մասին հարցը զեկուցող Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյան, խնդրեմ Վահան Քերոբյան։ Մեծ արգոպան վարչապետ, հարգելի գործընկերներ, այս հարցը ելի նախապատմությամբ պետք է պատմեմ, մոտ 1 տարի առաջ պատերազմից հետո այդ ծանր իրավիճակում մի ներդրող ասես որ փորձ ունի ծրագիր կառուցել նոր լեռնադահուկային համալիր եւ բնականաբար թե այն ժամանակ թե հիմա մեր տրամադրվածությունը եւ մոտեցումը ներդրումային ծրագրերին բացարձակապես օգնել օժանդակել որպեսզի ծրագրերը տեղի ունենան Հոսքահապարան համայնքի Եղի Պատրոշ գյուղի մոտակայքում լեռնադահուկային ավանի կառուցման մասին է մենք մոտավորապես 5 ամիս առաջ հաստատեցինք ներդրումային ծրագիրը եւ հիմա այդ ներդրումային ծրագրի ներքո Էկոնոմիկայի նախարարությունը եւ Myler Mountain Resort-ը կնքում են պայմանագիր իր ժամանակացույցով թե ինչպես պետք է ընթանա այս ծրագիրը Այս ծրագրի հատկանշական կողմերից մեկը պարոն վարչապետ այն է, որ հենց այսօր Հայ-Ավստրիական բիզնես ֆորումի շրջանակներում Myler Mountain Resort-ը եւ ավստրիական աշխարհում առաջնականողի կառուցող Doppelmayr ընկերությունը կնքեցին պայմանագիր 24 միլիոն եվրո արժեքությամբ նոր լեռնադահուկային համալիրի համար ճոպանուղու ձեռքբերման համար, որը իհարկե ժամանակացույցով մենք ենթադրում ենք, որ հաջորդ սեզոնին, այսինքն 23-24 սեզոնին կաշխատի, բայց թե ներդրողը, թե մենք անել ենք ամեն ինչ, որ արդեն հաջորդ տարի լեռնադահուկային ավանը սկսի աշխատել եւ մենք այնտեղ ունենանք նոր լեռնադահուկային տրասա, այսպես ասած, եւ նոր լեռնադահուկային գրավչության կետ։ Շատ լավ։ Բանկերոփան ճիշտ հասկացա, որ այսօր է կնքվել պայմանագիրը։ Այսօր այո, Հայ-Ավստրիական բիզնես ֆորումի շրջանակներում կնքվել է 2 պայմանագիր, որից մեկը բիզնեսների միջև կնքվել է 2 պայմանագիր, որից մեկը Myler Mountain Resort-ի եւ Doppelmayr-ի միջև ճոպանուղու ձեռքբերման 24 միլիոն եվրոյանոց պայմանագիրն է։ Շատ լավ, շնորհակալ եմ, դիտարկումներ, հարցեր այս կապակցությամբ։ Ընդ որում, քանի որ խոսեցինք, ես չգիտեմ իհարկե ֆինանսական նրբությունները, չգիտեմ, վստահ չեմ այդ կատեգորիայի մեջ մտնում է թե չէ, բայց ելի ուզում եմ ընդգծել, որ նախորդ տարվա համենայն դեպս առաջին 10 ամիսների վիճակագրության համաձայն 21 թվականին մենք օտարերկրյա ուղիղներ ներդրումների բավական տեսանելի աճ ենք ունեցել, իհարկե բացարձակ թվով էլի այն չէ այն նշաձողը, որը մենք դրել ենք, բայց այնուամենայնիվ դինամիկան կա, պետք է ուխնենք, որպեսզի այդ դինամիկան ավելի մեծ լինի եւ շարունակվի, համեցեք բանկերը։ Պարոն վարչապետ, ես նշեցի, որ մենք ամեն կերպ օժանդակում ենք բոլոր ներդրումային ծրագրերը, որոնք չեն հակասում օրենքին եւ մեր քաղաքականության մեջ են մտնում, բայց անցած շաբաթվա մեր ընդունած մի կարևոր ծրագիր, այդ տնտեսության արդիականացման ծրագիրը, որի շրջանակներում մշակող արդյունաբերության ընկերությունների կողմից սարքավորումների ձեռքբերման վարկերի բավական ագրեսիվ սուբսիդավորում ենք անելու եւ ըստ էության 0-ին մոտիկ տոկոսադրույքով են ընկերությունները կարողանալու վարկեր ստանալ ուղենշում այն ուղղությունը, որով մենք մեր ներդրողներին ուղղորդում ենք, հա, այսինքն էլի մշակող արդյունաբերության նկատմամբ էական ուշադրություն, որովհետեւ ըստ էության այդպես մենք կարողանում ենք փոփոխել մեր տնտեսության կառուցվածքը եւ սպառման վրա աճի ուղղությունից արդեն շեղվել դեպի ներդրումների վրա աճի ուղղությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Քերոբյան, այլ դիտարկումներ չկան, ըստ այդմ հարցը դրվում է քվերկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, հարգելի գործընկերներ, մեր նիստի օրակարգը սպառված է, նիստը ավարտված, շնորհակալություն։